Մինչև տարվա վերջ Նիկոլ Փաշինյանը խաղաղության պայմանագիր է խոստացել կնքել Ալիևի հետ։ Բայց ինչ քարտեզներով են նրանք հայ-ադրբեջանական սահմանը անցկացնելու։ Այդ մասին ոչ մեկին թերևս հայտնի չէ։ Նման հարցերի շուրջ որոշեցի խոսել մասնագետի հետ։ Բարև ձեզ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ, և այսօր իմ հյուրն է լրագրող պատմաբան Բագրատ Մովսիսյանը։ Վերջերս ես Երասխի հատվածում էի Զարուհի Փոստանջանի հետ, այսօր ինչպես խոստացել էի, հրավիրել եմ պատմաբան Բագրատ Մովսեսյանին և ուզում ենք միասին խոսել սահմանների մասին, սահմանազատման մասին, որը դելիմիտացիա, դեմարկացիա է կոչվում, և ինչի մասին են ընդհանրապես Ալիևն ու Փաշինյանը խոսում, ինչ խաղաղության, ինչ քարտեզների մասին։ Բարև ձեզ, Բագրատ։ Բարև ձեզ։ Ինչ կարծիք եք, դուք տեսել եք այն տեսահոլովակը, որ մենք թողարկել էինք սահմաններից, այդ խրամատները, որ նորացվել են, ինչին են պատրաստվում։ Պատրաստվում են մի տարբերակի, այսինքն միջազգային իրավունքից դուրս, կարելի ասել, և երկկողմանի համաձայնության հիման վրա Ադրբեջան, Հայաստան պետական նոր սահմանի գծագրմանը, և ասեմ ձեզ, որ չկան հիմքում որևէ արժեքավոր փաստաթղթեր, որոնց հիման վրա այդ ամեն ինչ իրականացվում է։ Եթե մենք խոսում ենք սահմանների մասին, նախ եւ առաջ պետք է մենք կատարենք երկու դարանոց սպաստացի մի հատ հետընթաց, նայելով ընդհանրապես ոնց են ձևավորվել այս տարածաշրջանում սահմանները, եւ առաջինը հենց պետք է նայենք, վերհիշենք այսպիսի մի պետության գոյությունը, որի մասին գրեթե չի խոսում կամ ընդհանրապես չի խոսում, անդրկովկասյան սովետական սոցիալիստական դաշնային հանրապետություն, այսինքն անդրֆեդերացիա, ինչպես ասում են, որ ձևավորվել էր մինչև ԽՍՀՄ-ի ստեղծումը, և ինքը փաստացի եղավ այն 4-րդ պետությունը, որը ստեղծեց սովետական միություն, այն ԽՍՀՄ-ը, որը մենք գիտենք, և փաստացի, որի ներկայացուցիչը պետք է որ լիներ Բելովեժյան Պուշայում դեկտեմբերի 8-ին 1991 թվականին, բայց չեղավ։ Այսինքն նույնիսկ այդ դրվագով, նույնիսկ խորհրդային միության լուծարումը ապօրինի է, որտեղ այնտեղ 4 կոմիտեներ, ոչ թե 3, ոնց որ եղավ։ Եվ կողմը ո՞րն էր։ Անդրկովկասյան ֆեդերացիա ներկայացուցիչը։ Պաստորը, մենք չունենք ցանկ այդ 4-րդ, որտեղ ԽՍՀՄ-ն ձևավորվել էր 4 հանրապետությունների դաշնություն, որպես Ռուսաստանի Սովետական Հանրապետություն, Ուկրաինայի, Բելարուսի և անդրֆեդերացիա, այսինքն 3 անդրկովկասյան հանրապետությունների միասնական մի պետություն, որը կազմալուծվեց 1936 թվականին, և բոլոր 3 հանրապետությունները ավտոմատ մտան խորհրդային միության կազմ, այսինքն 3+3 տարավ արդեն 1936 թվականին, բայց մինչև այդ ինքը պետական կառույց էր, ուներ իր պետական ամբողջ ատրիբուտիկան, ուներ իր խորհրդարանը, ուներ իր բնականաբար կառավարությունը, և հենց Անդրկովկասյան այդ հանրապետություններում էր, որ լուծում էր սահմանային հարցերը բոլոր, և միևնույն ժամանակ նաև հայ-ադրբեջանական սահմանագիծը հենց այդ տարիներին էր, որ ձևավորվեց։ Եվ քանի որ ես ասացի երկու դար առաջ, ապա մենք պետք է նայենք, թե ինչ ձևի քարտեզներ են եղել ընդհանրապես, սկսած Նախիջևանի խանությունից, Երևանի խանությունից և վերջացրած արդեն Երևանյան մարզով, որը ձևավորվեց ռուս-պարսկական վերջի պատերազմից հետո 1828 թվականից և գոյատևեց մինչև 1840 թվական, այսինքն սահմանները այն ժամանակ էին, որ ձևավորվեցին, և հաստացի 1918 թվականին, և որ առաջացան գշտություններ մի կողմից Հայաստանի, մյուս կողմից Վրաստանի և արեստական այդ պետության Ադրբեջանի միջև, հենց այդ ժամանակ է, որ վրացական և ադրբեջանական կողմը առաջ քաշեցին ադմինիստրատիվ վարչական սահմաններով պետություններ ստեղծելու այդ գաղափար, այսինքն իրենք
pândum ei, vor pe care Hayastani, Evirien, Samanere, Gnain, Rusaka, Marchataraska, Invajanumov, Haikakan, Koma, Aracher, Kashum, etnic, Vatkan, Lucian, Harce, Sinken, Vorte, Haibanak, Sunkar, da, Banakanaba, pe care Hansner, Hayastani, Nuzeorvo, Hanra Petruciana. Da, Vorte, Vimas. Hazarinar Tosna, Utvakani. Եվ 1918 թվականի այդ չրչշտումները իրանք հենց հանգեցրեցին առաջին հերթին հենց Արցախյան հիմնարարցին, Զանգեզուրի հիմնարարցին, Նախիջևանի հիմնարարցին, Լոռիի եւ Տաուշի հիմնարարցին, այսինքն 5 խնդիր առաջացավ հենց 1918 թվականին։ Եվ որ այն ժամանակ փլվեց եւս մի անդրկովկասյան հանրապետություն, որը գոյատևեց ընդամենը 2 ամիս, դա անդրկովկասյան դեմոկրատական հանրապետություններ։ Մայիսի 28-ից 30-ը 3 հանրապետություններ հրճակեցին իրենց անկախության մասին՝ Հայաստանի հանրապետությունը, Ադրբեջանի եւ Վրաստանի հանրապետությունները, բայց այդ տարածքային խնդիրները միջ օրս մնում են։ Մենք այսօր էլ ունենք թեթևակի խնդիրներ Վրաստանի հետ, որտեղ Վրաստանի օրինակ սահմանը ձևավորվեց 1921 թվականին, եւ որ խորթայնացվա Վրաստանը փետրվարին, ապա 1921 թվականի հուլիսի 3-ի Կաբյուրոյի որոշմամբ, եւ որ Չեզո գոտին, որը կար Վրաստանի եւ Հայաստանի միջեւ, ինքը բաժանվեց 2 մասի, հյուսիսայինը տրվեց Վրաստանին, հարավայինը Լոռիով եկավ, միացավ Հայաստանի Հանրապետության։ Հիմա վերադառնանք մեր օրերը։ Փաստացի մենք այսօր ունենք շատ տխուր իմի իրավիճակ, որ սահմանները, որոնք այսօր ներկա են, որոնք համրագրված են եղել խորհրդային միության քարտեզներում, իրանք նույն իրավիճակի ժառանգորդներ են, այսինքն Նախիջևանի սահմանը Հայաստան Հանրապետության հետ ինքը ձևավորվել էր Փաստացի Նախիջևանի խանության հիման վրա, այդ բաժանման վարչատարածքային, ինչպես նաև Նախիջևանցի օկրուգի եւ այլ մյուս օկրուգների, որոնք առկա են Երևանյան մարզում, ապա Երևանի գուբերնիայում եւ Երիզավետպոլի Փաստացի սահմաններով, այսինքն որևէ նոր ինչ որ փոփոխություն սահմանային չի եղել, իսկ իրելիեֆը այնքան հարմար էր հենց անցկացնել Զանգեզուրի լեռնաշղթայով, որ որևէ մտքով չէր գնում միտքը փոփոխել սահմանները կամ ինչ որ ավելացնել պակասացրել։ Պարսկաստանին էր, չէ՞, պատկանում։ Այո, Նախիջևանն էլ, Արցախն էլ։ Այո, բոլորը միջև Արցախը ավելի, այո, Արցախը ավելի շուտ մտավ ռուսական կայսրության կազմը Գյուլիստանի պայմանագրով 1813 թվականին, իսկ Երևանի եւ Նախիջևանի խանությունները միացան 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրի հիման վրա։ Եվ իսկ 91 թվին մենք ինչ քարտեզով էինք առանձնացել։ 91 թվականի քարտեզները փաստացի իրանք հենց ավելի ուշ սովետական վերջին շրջանում ձևավորված քարտեզների հիման վրա, եւ այնտեղ կան շատ լուրջ փոփոխություններ։ Այդ փոփոխությունների մասին հենց եթե արդեն կոնկրետանամ, ես ինչի հիշատակեցի Անդր Ֆեդերացիան, որտեվ եթե առաջին թվերին Ալեքսանդր Միասնիկյանը միջև 20-ի իր մահ 1925 թվական, ինքը լինելով բոլշևիկ, բայց ազգանվեր անձնավորությունը, եւ իր շնորհիվ որ Զանգեզուրը մնաց Հայաստանի Հանրապետության տարածքը, եւ ՆԺԴ-ը եւ ինքն երկուսով արեցին, եւ կա ոչ փաստարարված բայց տեղեկություն, որ ՆԺԴ-ն եւ Միասնիկյանը գրագրության մեջ են եղել, եւ բոլշևիկյան կողմից հենց Միասնիկյանն էր, որ նախ ինքը զգուշացրեց ՆԺԴ-ին սպասվող հարձակման մասին, կանխեց ՆԺԴ-ի ճարտը, կանխեցնել Սյունիքի այդ ողբեր գալից ողջ իրավիճակը, որտեղ նույն կաբյուրոյի նիստը հուլիսի 3-ին, որ կտեղ ունեցավ 1921 թվականին, որոշեց բացի Վրաստանի սահմանագծից նաև մեծ զորք ուղարկել ՆԺԴ-ին տապալելու և Սյունիքը բռնակցելու համար։ Միասնիկյանը կանխեց ամեն ինչը, և դրա համար պարք իրան, որ և իրան բանվում է փողոցկը, և արձանը քանդեց 90-ականների, որտեւ ինքը ՆԺԴ-ի հետ միասին թողեցին, պահպանեցին Սյունիքը հայկական, բայց ցարուկ շրթի դա չեն տեղի չունեցավ Նախիջևանի եւ Արցախի հետ։ Նախիջևանի խնդիրը մեր շատ պատմաբան չեմ ինչի մոռանում են, բայց խնդիրը ծագեց ոչ թե բոլշևիկյան Ռուսաստանից, այլ դաշնակցական Հայաստանից, մասնավորապես դեկտեմբերի 2-ին այդ խայտարակ Ալեքսանդրպոլի պայմանագրով, որի մի կետերից մեկը տենց էր, որ Նախիջևանը անցնում էր թուրքական վերահսկողության տակ, ընդ որում 25 տարվա մեջ
թե Նախիջևանում շեշտեմ եւ թե Շիրակի մարզում, այդ դրա մասին ոչ մեկ չուզում բարձրաձայնի, բայց Ալեքսանդրոպոլը, Շիրակի մարզը, Լորվա մարզի կեսը, Արագածոտնի այսօրվա մարզի կեսը 25 տարով պիտի օկուպացված լինեն Նախիջևանի հետ միասին թուրքական զորքերի կողմից եւ 25 տարի անց պետք է կատարվեր հանրաքվե եւ ընդեղ իր բնակչություն, եթե իհարկե մնար հայ բնակչություն, պիտի որոշվեր դա դառնում էր Թուրքիայի մաս, թե մնում էր Հայաստանի Հանրապետությանը։ Այսինքն եւ Նախիջևան եւ ամբողջ Շիրակի դաշտավայրը կարելի ասել պետք է Ինչ պայմանավորվածությամբ հետ երիտ թուրքերի? Դա չէ, պայմանագրի կետեր մեջ էր, Ալեքսանդրոպոլի պայմանագրի մեջ էր, կետեր դա որպես։ Դա եմ ասում, հետ էին պայմանավորվածությունը։ Դաշնակցությունը, Քեմալականների հետ, այո, Քենին Փաշայի հետ, և Նախիջևանի և Շիրակի դաշտավայրի այդ 25 տարվա օկուպացիայի հարցներ բարձրացված, ամեն ինչ այնտեղ գրված է։ Եվ ցավոք սրտի այսօրվա այս մեր պատմական այդ էքսկուրսը և պատմաբաների խումբը պնդում են, թե իբր Նախիջևանը տրվել է բոլշևիկյան Ռուսաստանի կողմից, բայց նայեք ամենակարևոր փաստը. Կարսի պայմանագիրը ստորագրվում 1921 թվականի հոկտեմբերին, մինչև այդ տեղինանում շատ տարբեր իրադարձություններ, նախ երկու ամսով փաստացի իշխանությունը տապալվում է բոլշևիկյան Հայաստան Հանրապետությունում, սովետական խորհրդարանացված Հանրապետությունում, առաջ են գալի արդեն էլի դաշնակցական որոշ ուժեր, փրկության կոմիտե ձևավորում, ապրիլի վերջում 1921 թվականին բոլշևիկները կարողանում են իշխանությունը հետ վերցնել, դրանից հետո հուլիսին տեղի ունենում Կովկաբյուրոյի երկու նիստ, նույնիսկ 3, դե կարելի ասել ամսի 3-ի նիստը, որը կապված է Վրաստանի ժամանին, 4-ին, եւ որ Լայնային Ղարաբաղը դարձավ սկզբում Հայաստանի անկախտելի մաս, հետո Նարիմանովի զանգը հետևեց եւ որ նոր Կաբյուրոյի նիստ գումարեցին, ամսի հուլիսի 5-ին արդեն որոշեցին, որ Լայնային Ղարաբաղը պիտի մտնի հենց Ադրբեջանի կազմը, իսկ Նախիջևանի հարցը շատ երկար բանակցությունների առարկա է դարձել Ռուսաստանի, Բոլշևիկյան Ռուսաստանի եւ թուրքական կողմի միջեւ, եւ Նախիջևանի հարցն էին քննարկում, եւ Շիրակի հարցն էին քննարկում, եւ նույնիսկ Աննեի պատկանելության, այսինքն ռուսական կողմը ինչքան էլ փորձեն որոշ պատմաբաներ հերքել կամ ընդհանրապես լրացնել այդ մի դրվակը, բայց փորձում էին սահմանը դեպի արևմուտք տանել, ոչ թե դեպի արևելք, ոնց որ դեֆակտո Ալեքսանդրոպոլի պայմանագրով եղավ։ Եվ ամենատխուր փաստը այն էր, որ հայկական պատվիրակությանը նույնիսկ չէին թողնում մասնակցել Կարսի բանակցություններին և Կարսի պայմանագրի ստորագրմանը, դրա մասին ևս շատերը չի մոռանում են, որտեղ համարվում էր, որ Հայաստանը պայմանագիր արդեն Թուրքիա ստորագրել էր, Թուրքիան տեսնում էր բոլշևիկյան Հայաստանը որպես դաշնակցական պետության իրավահաջորդը, և արդեն եթե ստորագրված է, էլ ինչ կարիք կա որպեսի երկրորդ անգամ ստորագրելի, ես դեր այդ արխիվը գիտ ինչն է, որ բայց Կարսի դատարկումը 21 թվին միայն չեղավ, 20-ին ինչքան գիտեմ, նաև մի քանի անգամ են գնացել եւ եկել երկու անգամ, մի անգամ 18 թվականին էր եղել, եւ որ Կովկասյան ճակատը քանդվեց, եւ որ Սադարապատից առաջ իրանք մտան Կարս, նույն Ալեքսանդրոպոլ, հետո հասան Սադարապատ 18 թվականին, մյուսը եղավ 1920 թվական սեպտեմբերին, ցավոք նույն 100 տարի առաջ, նույն ձևով սեպտեմբերին սկսվեց, սեպտեմբերի 27-ին իդեպ հայ-թուրքական երկրորդ պատերազմը, զուգահեռներ անցկացնենք, դա եղել է ուժային ձևով, այսինքն պատերազմով են խլել մեզանից Կարսը, ինչքան գիտեմ պատմությունը չի ասում դրա մասին, Կարսի իհարկե առանց որևիցե կռվի, գիտեք ինչն է հարցը, թուրքական զորքը առաջ էր գնում, բնակչությունը նահանջում էր, եթե առաջի դեպքում Կարսը տրվեց 18 թվականին անդրֆեդերացիայի պատճառով, ճիշտ դեմոկրատական անդրկովկասյան այդ դա դեմոկրատական հանրապետության, եւ որ Թիֆլիսում չինովնիկները որոշեցին, որ ավելավա Բաթումը թողնեն, բայց Կարսը հանձնեն, դա 1918 թվականի, դա առաջին հայտ թուրքական պատերազմի ժամանակ էր, երկրորդի ժամանակ, քանի որ ազգը այդքան նորից բարոյելքված էր, առակտված էր, դաշնակցությունը չէր կարողանում այն ժամանակ կառավարել երկիրը, եւ
տարբեր ապստամբություններ էր տեղ ունենում, ոչ միայն բոլշևիկյան, բավական ակտիվ էր Հայաստանի ժողովրդական կուսակցություն այն ժամանակ կար, հնչակյանները, ուրիշ կուսակցություններ, այսինքն երկիրը այսպես փրկվում էր։ Այդ մենք ենք դասագրքերով նայում, տեսնենք, օրինակ, բոլշևիկները մայիսյան ապստամբություն արեցին 20 թվական կամերզին կամ այն ինչ, ոչ, երկիրը փրկվում էր։ Եվ թուրքական զորքի համար դժվարություն չէր սեպտեմբերի 27-ին սկսել պատերազմը եւ գրավել Ալեքսանդրոպոլը, որտեղ հաղուհացով դիմավորեցին թուրքերին, դա եւս փաստը, պատճառը այն էր, որ խոսքի քանի որ անիշխանություն էր, ժողովուրդը փորձեց Իրան փրկել եւ դուրս գալով դաշնամուր դեմը ողորմություն էին փաստորեն խնդրում, որ իրանց չկոտորեն եւ այնպես հաղուհացով դիմավորեցին, բայց դա էլ չօգնեց։ Բայց փաստը մնում է փաստ, որ հոկտեմբերին Կարսի պայմանագրով կարողացավ բոլշևիկյան կառավարությունը պարտադրել Թուրքիային, որ հայաստանյան կողմը նստի սեղանին եւ ստորագրի Կարսի պայմանագիրը։ Եւ ամենակարևորը նման իրավիճակ է, ճիշտ է, ես Կարսի դեպքում արդեն ոչ փաստացի Կարսի նույն սոցիալիստական իբրև թե սոցիալիստական ոչով երիտթուրքերի հետ սկզբում ցանկացան այսպես ասած համագործակցել, հետո պատերազմով անդրադարձավ, նույնը հիմա, ասենք, Ռուսաստանը, Հայաստանը խաղաղության են գնում, ավել շուտ Հայաստանը խաղաղության է գնում։ Սոցիալիստական պահը իհարկե կարևոր էր, բայց ասեմ ձեզի սենց, գիտեք, այնտեղ ավելի շատ ես չեմ ուզում շատ խորանալ դաշնակցության պատմության մեջ, բայց կան պահեր, որոնք իրոք շատ զարմանալի են, թե ինչպիսի վարկագից է դաշնակցությունը ցուցաբերում թուրքական իշխանությունների նկատմամբ, երիտթուրքերի 1908-ից սկսած փաստացի դաշնակցությունը ևս օգնեց Իտիխադին գալ իշխանության, թեև մի քանի ամիս անց Ադանայի ջարդեր եղան, Ադանայի կոտորած, եւ դա դաշնակցականների համար պիտի որ ցուցադրական լիներ, որ թուրքը չի փոխվել, այլ ինքը նույն թուրքն է, եւ քեմալիստական Թուրքիա նույն թուրքն է, եւ որևէ տարբերություն չկա ռուսական բոլշևիկների։ Ինչու է ես այդ հարցը տալիս, կներեք, որովհետեւ վերջին ազգային ժողովի նախագահը դաշնակցական էր եւ անթատ խոսում են, գցում են այսպես ասած դաշնակցականների վրա, թեպետ մի քանի օրվա այսպես ասած իշխանություններ էին։ Դրա համար եմ ասում, կարող ենք մենք զուգահեռներ տանել։ Ես չեմ ուզում տեսնել ինչ-որտեղ մեջ միստիկական կամ իրօրոքի ինչ-որ տենց գաղտնիական ինչ-որ տենց վիճակներ, ես չեմ կարող պնդել, որ դաշնակցության վրա ոնց որ դրոշմա դրած ոչ չասնել ինչ-որ կա, մի քիչ դա, այսինքն չարժե իրենց մեղադրել այս դեպքում։ Այստեղ կարող գիտեք ինչն է հարցնելու, անհերատես եւ քաղաքականություն եւ ընդհանրապես որևէ մի ստրատեգիայի փաստացի չունենալն է այստեղ։ Հիմա նայեք, մի կողմից դաշնակցության 1920 թվականի դաշնակցության ղեկավարությունը ինքը համաձայնվեց խորհրդանացման Հայաստանի, թեև ասեմ ձեզի Ռուսաստանը սկսած 1920 թվականի հուլիսին Հայաստանին իդեալական պայմաններ էր առաջարկում, մի պայմանով, որ Սևրից Հայաստանը հրաժարվի։ Ասում ենք ձեզ եւ Կարսի մարզը կթողնենք եւ Զանգեզուր, Արցախ, Նախիջևան մի համաձայնեք ստորագրում։ Եվ բոլորը մոռանում են, որ օգոստոսի 10-ին 1920 թվականի մի օրվա մեջ երկու պայմանագիր ստորագրված՝ հայտնի Սևրի պայմանագիրը եւ հայտնի Թիֆլիսյան պրոտոկոլը Հայաստանի պատվիրակության եւ բոլշևիկյան պատվիրակության միջև Թիֆլիսում։ Ընդ որում հենց այն ժամանակ դաշնակցական կառավարությունը համաձայնվեց Չեզոգորտի հայտարարել Սյունիքը, Ղարաբաղը եւ Նախիջևանը, որը վիճելի տարածք էր Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև։ Այսինքն նայում ես դաշնակցական, եթե նայում ես ինչ է կատարել, նույն օրը երկու տարբեր փաստաթղթեր, Սևրը տալիս Արևմտյան Հայաստանը, մի ծովիցով Հայաստանը ձևավորում, մի կողմից պրոտոկոլ է դաշնակցական կառավարությունը ստորագրում, որտով ինքը հրաժարվում է փաստացի Արցախից, Սյունիքից, Նախիջևանից։ Մի կարելի ասել, ես ինչ եք անում մի օրվա մեջ, եթե մենք պարզապես մեր գրքերում կամ դասագրքերում այնպես խառն են գրված, մարդիկ չեն պատկերացնում, որ նույն օրը տարբեր պայմանագրեր։ Ինչ եղավ դեկտեմբերի 2-ին, առավոտյան թուրքերին տալիս են ինչ որ հնարավոր էր տալը, 12
Oș, în care era jumătatea cabor caravari, ce așa, încă drone haznum, ișchanuțiune, bar, antunum haznum, a drone comit să catarum, încă vor pe zah, dașnac să cani, încă stânzneț, ait hazman gurțintăte, așa, încă naiom este absurd, e că nu. Iis kinch vei avea numa a hotel veri în carsi poți managri, apa câle asel se sunt cam ne caravor drăvac, n-a ce vane, pastați, tipul maru bolșevic a rus să stane, ait es Pașnapese, hai, dar nu ca roi, nai, ai ta arhivnere, te proția când asa gărchirea mea ince. Vopesi, Turcia, în Hrajarvi, ai michetiț, Anrakvei chetiț, ai simt că în Xahing Tarva, ai Jamana Katsuță, Hanvume, Anrakvei Harță, Hanvume, Turcia tramadrume Adarbejanin, mi paimană orice tărbelu, ieri ori tu ca să inci dareți, soita ca niște amuțe în hamar, dar la vagun tarberea cnești. Cantonul a prins în Nahichevan, dar n-ar turca ca în mas. Ai simt că Araxit Escom, Turcian, cu nenar, ii, hohat arați knere. Da, bațar vume, rusa, scani, comiți orte. Inca Adrkov ca să ditar cum e, ira, se fac anuțiuni, este Turcia ait novelă, numiți bolșivic nerin, ai înjamanatva, bațar vume. Iecrot paimana, șiriaki, marză pe che de ocupație, ai simt că turca ca în zor, chere pe che duzgai. Եվ Ալեքսանդրա Պոլից, եւ ամբողջ Շիրակի մասին, այսինքն եւս համբում էր 25 տարվա հանրաքվեի, այդ 25 տարվա օկուպացիայի հանրաքվեի հարցը։ Եվ նույնիսկ երբ որ Կարսի պայմանագիրը ստորագրվեց, ավարտվեց, մինչև նոյեմբեր թուրքական կողմը շարունակում էր մնալ Շիրակի մարզում եւ այնտեղ արդեն ռուսական կողմը բողոքի նոտաներ գրկեց եւ նույնիսկ սպառնաց պատերազմով, դրա մասին էլ քիչ է խոսում, բայց Bolshevikian Rusastan sparnum e Turkiayin kemalakan patriazmov yete ira zorkere durs chberven Shiraki marzits yev chansin Akhuryanits enkum chem inchi moranum en ait paha bayts yev durs ekan notayits 3 or ants knashek vor ora vor tin a yes chem uzum sxalvem bayts yeghel da modpes yeghelna noyemberi 4-its voch ush 1921 tavakanin Թուրքական զորքերը այո թուրքական զորքի մի ցուսուփուս ճակերտների մեջ որտեղ թալանեցին մի երկու երկաթուղային կայան ու գնացին ցիկ իրանց բացություն արեցին գնացին բայց այն որ ռուսական նոտայի մոսկվայի ճնշմամբ գնացին դա փաստ է պարոն Օֆսիսյան այդ 200 տարվա մեջ կիսվել եկել են առաջ հետել գնացել Վերջը, նորից գանք 91 թվի քարտեզին, ինչքան Հայաստան ենք մենք Սովետական Միությունից ստացել, քանի քառակուսին։ Կարելի ասել մոտավորապես 33 Այսինքն այն 29-ը ինքը կամաց-կամաց ձևավորվեց, այսինքն եթե ոմն անձնավորություններ փորձում են 29,000 քառակուսի մետր սահմանապակել ՀՀ տարածքը, կարելի ասել ինձ, մինչև 1929 թվականը ոմն անձը դա մեր երկրի վարչապետն է։ Այո, եթե 1929 թվականին կարելի ասել, որ Աստվաշենը միանշանակ հայկական էր եւ կապված եղել Հայաստանի հետ մեծ տարածքով, այսինքն չի եղել անկլավ, այլ ինքը եղել է հենց լավ հողային տարածքը ամբողջությամբ կապված, այսինքն 29-ից մինչև 33 թվականն է, որ որոշ տարածքներ գյուղեր հանձնվեցին Ադրբեջանի Սովետական Հանրապետությանը։ Նույն քյարքի անկլավը, այսինքն այդ անկլավները առաջացան ոչ շուտ քան 33-34 թվականների։ Միրոպե, դուք մեր անցած զրույցում ասացիք, որ 68 թվականի կողմերում է եղել Տիգրանաշենը։ Հադրամարը ասում ոչ շուտ, որտեղ նայեք, այնտեղ եթե կապված քյարքի այդ 60-ական էր, ապա օրինակ Տաուշի մարզում իրանք մի քիչ ավելի շուտ ձևավորեցին այդ անկլավները քյարքի համար, ասում, ամեն դեպս
Քյարքի հետ կապված, նախ սկսենք, որ մինչև 33-34 TV ընդեղ կար ժամանակ ընդհանրապես բնակչություն չի եղել, այսինքն սկսած 1926 թվական մարտահամարից մինչև 33 թվական, այդ երկու գյուղերը Բացկան գեզմաններ, գեզմաններ կան, ընդեղ եղել է նույնիսկ 2 հազարամյակի մետա ընդեղ Պարիսնա Կիկլոպյան ամրոցկա, այդ գերեզմանների իր հերթին, այսինքն դա եղել է հայկական գյուղ։ Պարզապես գիտեք ինչն է հարցը։ Արարատյան դաշտավայրի եւ Քյարքի հետ կապված այդ խնդիրը առաջ է գալում ավելի շուտ 1603-5 թվական, եւ որ Շահաբասը մեծ քանակությամբ 350,000 հայ Արարատյան դաշտավայրից բռնի ձևով կապվեց Սյունիքի հատվածից։ Այո, Սյունիքի, Վայոց ձորի, Գեղարքունիքի մարզի, Շիրակ, միջև Կարս վանանտ, այսինքն համայացրեց, եւ դրանից հետո եկան այստեղ թուրքական կովկասյան էլեմենտեր։ Բայց դաշտերի ռազմական գործողություն է կոչվում, թարգմանաբար եմ ասում։ Եվ արդյունքում մենք ունեցանք այն, որ Յայլաններ ադրբեջանական, հետագայում ադրբեջանցի էին իրանք իրանց անվանել 1936 թվականից էսկում, դրա համար նայեք ինչն է հարցը։ Այդ հիմա մի քիչ ավելի ուրվագծվում է։ Դուք անընդհատ նշում եք բնական սահմանները գետերով, ես իմ նշած Երասխի եւ Տիգրան Աշենի հատվածը եւ տեսանյութի մեջ Զարուհին Խոստանջանն էլ է նշում, ասում են տարբեր ձևով, Ջանդամի ձոր, Դժոխքի ձոր, այդ ձորով, որը Հայաստանի կողմից միջև Նախիջևան գնում է, այսինքն խոչընդոտները բնական, հիմա մենք չենք տեսնում, առաջ են երկել, երկրորդ, երրորդ գիծ խրամատներ են փորում, եւ նույնիսկ Google-ով արդեն մենք Երասխով չենք տեսնում, այլ Վեդիի կողմից, Լանջանիստով, գալիս ենք նոր զանգակատան Պարույր Սևակի գյուղով են գնում, դուք որպես պատմաբան, կհուշեք ինձ, ինչ անցակետ է եղել Վեդիի կողմում, այն ինչ որ հիմա անում են այս իշխանությունները նաև, կամ չգիտեմ անհատները ասում են ոման են է փորում, ուզում եմ հասկանալ, ինչի են փորում, ինչ են անում, կհստակեցնեք, դուք ասացիք իհարկե, որ փաստացի ցույց են տալի, որ առաջ են գալու, այս կողմը օկուպացվելու է, ճիշտ եմ հասկանում։ Նայեք, Վեդի ինչ անցակետ է եղել Երևանի Վեդի կապված, նախ եկեք հոստովանենք, որ Վեդի արտահայտությունը դա չի վերաբերում այս ուղղ միայն Վեդի քաղաքին, այլ Վեդի էր կոչվում մինչև 30-ական քանակ 40-ական ամբողջը Արարատի մարզ, Արարատի շրջան ավճիր հասկացությունը ավելի ուշ ձևավորվեց, որտեղ Արարատ Դավալու այդ համայնքը, գյուղը ավելի ուշ ձևավորված 60-ականներից, որ Արարատը հանդես է գալի, եւ այդ ողջ տարածքը, տարածքի շրջանը այդ կոչվում էր Վեդի, այսինքն մենք գիտենք այսօրվա Վեդին, որը բավական հեռու է սահմանակից, բայց այդ ամբողջը, դրա համար փոքր Վեդի կա, բուն Վեդի, մեծ Վեդի կա, եւ միջև փաստացի Սադարակը, այսինքն միջև Նախիջևան, այդ տարածաշրջանը կոչվում էր Վեդի, այսօր էլ իրանց շորթը իրանց Վեդիցիններ են անվանում, այսինքն որ ասում են սահմանակիտը Վեդիով անցել, նկատի ունեն շրջան ամբողջ, ոչ թե հենց քաղաք Վեդին, որտեղ Վեդին մեծ ավելի հասկացողություններ, այսինքն Նախիջևանի անցակետը հենց է, այո, այո, նախ այդ Նախիջևանի անցակետը, որ մենք այսօր տեսնում ենք Երասից, որ մտնում ենք այդ այն որ սպորտային Հայաստանի այդ տուֆից սարքած արձանը, այնտեղ էլ փաստացի, բայց էլի ինքը նեկեք ու չմոռանանք, որ թե միության ժամանակ չի եղել այդպիսի հասկացողություն, այսինքն դուք չէիր գնում ինչ-որ մի պետությունից մյուս պետու, պարզապես անցնում էիր, եւ երկրորդը նույն Քուչուկ Վեդիում, այսինքն փոքր Վեդիում այսօր եղել է նաև սահմանապահ դիրքավորում, ունի խորվիրապը, եթե մենք գնում ենք խորվիրապ, մենք տեսնում ենք այդ հուշարձանը, մենք տեսնում ենք վանքը, վանքի վրա տեսնում ենք բազմաթիվ ռուս և հայ զինվորների, սահմանապահների այդ թողած դեմբերի այդ թվերը, կամ զորացրման, կամ հակառակա զորակոչման թվերը, որտեվ յուրահատուկ պատմական վկայությունները, որ ընդեղ եղել է շտաբերից մեկը սահմանապակներին, որտեվ ինքը եղել է սահմանին, միջև 90-ական թվականներ, շատ դժվար, միջև 90-91 թվական շատ դժվար էր ընդհանրապես խովիրա պտել, չէր թույլատրում, դա տուրիստական օբյեկտ չէր, որտեվ ինքը սահմանային կետ էր, և ընդեղ սահմանապահներն էին ընդեղից վերևից վերահսկում, և պարզապես գիտեք, որ մի քանի որ ժողովրդի մեջ շատ անգամ սխալներ են լինում, այսինքն ինչ-որ բան մոռանում են, սխալ են հասկանում, դրա համար ստացվում Վեդիում եղել է 2 անցակետ,
Մեկը փաստացի սահմանապահ-զորքերն են, որոնք տեղակայված են փոքր Վեդիում, մյուսը քանի որ Վեդի տարածաշրջան հասկացում, ոնց որ մենք հիմա Քյավառ ենք, չի ասում, բայց Քյավառի մեջ ինչքան գյուղ ենք ներառում, կամ ասենք նույն Վարդենիսցիները, ոմինեք Վարդենիս քաղաքը չի, մեծ տարածաշրջանը, նույնները Վեդի այդ ժամանակ, ասենք բացի Վեդի բուն քաղաքից, մինչև հիմա Ուրցածորի, մինչև Լանջադիմը, Մոշաբլուժը, նույն սուր կարապիտ վանքով, ենք բոլորը իրանք Վեդիցի են համարում։ Եվ դրա համար ասել է, որ մի կոմից ճիշտ է, մի կոմից նայած ինչ տեսակետով ես ասում դա։ Բանսիսյան, մի բան էլ հիշեցնեմ, որ Խոսրովի արգելոցը, եթե չեմ սխալվում, 58 թվականին է ստեղծվել, եւ արգելոցի տարածքում էլ են եղել նաեւ բնակություններ, որը ընդհանրապես չի մտնում հիմա։ Ցավոք սրտի այնտեղ էլ այդ հատվածները եւ մերձ տարածքները արգելոցի հիմա խրամատներ եւ այլն փորվում են, դա էլ անհասկանալի։ Շատ անհասկանալի, որտեղ նայեք, քողարկիչ, ոչ մի բան չկա։ Երասի ուղղությունը շատ կարևոր էր եղել խորհրդային միության համար եւ բնականաբար Հայաստան, սովետական Հայաստանի եւ հետ խորհրդային Հայաստանի համար սկսած 30-ական նույնիսկ թվականներից մի տաշկիր եւս երկու փաստ արձանագրեմ, առաջին փաստը վերաբերում է Ստալինյան գործունեությանը, Ստալինը 30-ական թվականներին, երբ որ արդեն անդրֆեդերացիան կազմալուծվեց եւ մտավ խորհրդային միության կազմը արդեն Հայաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, ինքը Վրաստանը կներեք, ինքը շատ կարևոր մի քայլ արեց, ինքը սկսեց վերաբնակեցրել Ադրբեջանի դաշտավարից թուրքախոսներին, այսինքն սկսեց դատարկել Արարատյան դաշտավայրը թուրքական էլեմենտներից եւ նույնիսկ վերականգնեց հայկական հին անվանումները, այդ Մղչան, Մյուսիս Գյուղերը, որ մենք գիտենք Արարատյան դաշտավայրում, իրենց անունները ենք ստացել 30-ական թվականներին, երկրորդ ալիքը սկսում է 40-ական, 45 թվականից Էսկոմ, այսինքն Ստալինը մեծ ջանքեր գործադրեց Արարատյան դաշտավայրը երասքի այդ հատվածը դե ադրբեջանացման համար, այսինքն թուրքական էլեմենտներ, որտեղ ինքը շատ լավ հասկանում էր, որ Թուրքիան, այն Թուրքիան միշտ է կհարվածի մեջքին եւ միան պետք չէ ռուսական կողմին եւ հայկական կողմին պետք չէ որտեղ լինի թուրքական էլեմենտներ, իսկ Թուրքիան էլ քեմալական ինքը շարունակում էր պանթուրքիզմի գաղափարախոսությունը նույնիսկ քեմալական ժամանակաշրջանում, ու երկրորդ փաստն էին, որ 1935 եւ 37 թվականին թուրքական իշխանությունները Իրանից ստանում են փոքր մասից լեռ, այսինքն թուրք-պարսկական սահմանը անցնում էր հենց երկու մասիսների արանքով, մեծ մասիսը եղել է Թուրքիայի կազմում, փոքր մասիսը եղել է Պարսկաստանի կազմում, տալով երկու շրջան Իրաքի կողմերում, Պարսկաստանին, Իրանին դեպի Իրաք սահմանին, իրանք փաստացի փոքր մասիսը վերցրեցին, ինչի համար էր պետք։ Երբ որ Նախիջևանի սահմանները գծվեցին ինքնավար հանրապետության, սովետական ինքնավար հանրապետության, սադարակից իրանք փաստացի էլի հողեր տվեցին, մի քիչ կորեկտավորեցին սահմանը, որ Թուրքիա Նախիջևանի հետ որևէ կապ չունենա։ Եվ ցավոք սրտի 35-37 թվականին եւ փոքր մասից հայտնվում է Թուրքիայի կազմում, այն ժամանակ այդ փուճուր նեղ բան է առաջանում այդ Արաքսի գետի վրա, որը 90-ական թվականներ, թե մեր թվականը, մեր 1990-ականներին իրանք կառուցում են Կամուրջ եւ Նախիջևանը կապվում է Թուրքիայի։ Այսինքն նույնիսկ Ստալինն այն ժամանակ եկան հերատես եղել, որ ինքը երասխի հատվածից մի քիչ փորձում էր դեպի Հոգուտ Հայաստան Հանրապետության որոշ տարածքներ բան, բայց դա չի ըլիքոս, չի արդարացնում այսօրվա ադրբեջանցիների չսպասումները։ Հոգուտ սովետական միության նշենք, սովետական Հայաստանի, սովետական Հայաստանի, որովհետև կորեկտավորումներ եղել են, պարզապես քանի որ դա դաշտավարային պայմաններ են, մի քիչ դժվար է այդ բանական սահմաններ գծագրելը, եւ դրա համար այնտեղ չկար բանական պատնեշներ, եւ երկրորդը, քանի որ դա եղել ընդհանուր մի պետություն, Անդրկովկասյան Հանրապետություն, իսկ հետո Խորհրդային Միությունը, սահմանային հարցեր, այսպես մեր սուր չէին դրված, որովհետև չկա, քարտեզներով էին միայն այս սահմանները, եւ բնականաբար երբ որ մենք խոսում ենք Ադրբեջան եւ Հայաստան սահմանագծի մասին, նախ եւ առաջ մենք պետք է առաջնորդենք ոչ թե Google-ով, ոչ թե ինչ-որ մի բան, այլ խորհրդային
կադաստրով ամրագրված սահմաններով, այսինքն որ թվի դա եմ ասում 1926 կամ 36 ոչ ուշ կան, ոչ ուշ կան 60-ական թվականների, ոչ ուշ ինչ կեսուադրությամբ առաջարվում էր 76 թվականի քարտեզ, որտեղ արդեն կան անկլավներ։ Իսկ անկլավները ինչպես են առաջացել։ Անկլավները առաջացել են, նայեք, ասենք վիճելի տարածքներ ուներ Հայաստան Հանրապետությունը, Սովետական Հայաստանը եւ Ադրբեջանը Տաուշի մարզում, ստեղ դաշտավայրում առաջացան եւ շատ անգամ ինչ որ ադրբեջանական գյուղ էր, որ պետք է ինչ որ ասենք առուտավայր էր պետք կամ ինչ որ ջրի ռեսուրսեր կամ բաներ պետք ու կատարում էր փոխանակություններ, ինչը միտեղ Հայաստանի Հանրապետությունը ինչ որ մի աղբյուր էր ստանում, խոսքի ասենք Սյունիքում կամ ասենք ինչ որ մի ուրիշ տեղ, դրա տեղը ինչ որ տալիս էին ստեղ մի կտոր, բայց ցավը այն է, որ եթե ասենք հայկական այդ սահմանային փոփոխությունները քարտեզների վրա չէին արծացում, ապա կարող էին ասենք ճանապարհին Չարքի ամբողջ բնակավայրը հոպս նվիրեին, ասենք Ադրբեջան, ոնց եղավ քարտեզի վրա կրխզի այն, հա, որ նույն ձևի տեղի ունեցավ փաստացի եւ Տաուշի մարզը եւ առաջացան այդտեղ երկու այդ Սոֆրլու եւ մյուս այդ բնակավայրեն այդ անկլավային վիճակներով, բացի այդ նայեք ինչն է հետաքրքիրը, եթե վերցնում են քարտեզ, ինչու են 76 վերցնում, որովհետև երբ որ սկսվեց Ղարաբաղյան շարժումը 1988-89 թվականներին եւ Դեմիրճյանի փոխարինեց Վլադիմիր Մովսիսյանը, ինքը կանչվեց Մոսկվա եւ Խորհրդային Միության ղեկավարությունը, որպեսզի Սիրահաշայի հայկական կողմից առաջարկեց վերանայել հայ-ադրբեջանական սահմանը եւ առաջարկվեց նույնիսկ սոտքի շրջանում, այսինքն ոսկու հանքերի Գեղարքունիքի այդ Տաուշի մարզում սահմանային որոշ փոփոխություններ ինը նպաստ Հայաստանի Հանրապետության, այսինքն ոչ թե ինը նպաստ, այլ այնտեղ կային հողատարածքներ, որոնք վարձակալությամբ Ադրբեջանից վերցրված կամ ինչ որ տարածքներ, որտեղ ադրբեջանցիները մխրճվել էին հայկական հողերի, եւ 1989 թվականին հստակեցվեցին արևելյան նաեւ սահմանները, եւ ինչի՞ չէ ստեղ վերանայվեց, բայց արդեն Չարքին շատ ուշ էր ինչ որ հետ պահանջել կամ հետ ուզելը, բայց 1989 թվականին սահմանազատում փաստացի ունեցավ, որ փաստաթղթերը պահվում են, պիտի որ պահվեն նաեւ Հայաստանի արխիվում պետական եւ Մոսկվայում բնականաբար։ Դրա համար գիտեք ինչն է հարցը, քանի որ Հայաստանում կներեք այդ սահմանները պատմության մեջ ո՞նց են հաստատվում, այն որ վարչապետը ասում է կադաստր չունեմ եւ այլն, ի՞նչ նկատի ունի, կամ ես հասկանում եմ որ դա սխալական է։ Նայեք, ընդհանրապես պայմանագրերի մեջ, օրինակ Կարսի պայմանագրով եւ նույն Ալեքսանդրպոլի պայմանագրով կային հստակ սահմանազատումներ, այսինքն կողմերը հավելյալ փաստաթղթերով պետությունների միջև եթե գնում է, իրանք գնում են, ուստի այսինք գիծը սահմանագիծ անցնում, այսինչ ծառով, այսինչ ծառով, այսինչ թփով, այսինչ գետով, այսինչ բանով։ Ինչ վերաբերվում է խորհրդային հանրապետությունների սահմանին, ապա ասել վարչապետը քանի որ պատմությունից շատ բոբիկ է, շատ հեռու է, եթե մարդը կարա հայտարարի, որ Արցախում առաջ անգամ չէ որ հայտարարել Արցախը, ես հիմա հայրաքաղաքները չի ճանաչում, հա, հա, ասում է Դուբայը, հա, արաբական ներդրությունների, դե մարդ եթե դիպլոմ էլ չունի, ինչ կարելի է մասին ասել, բայց հարցը դիպլոմից չի, վարչապետին պետք է գոնե մի քիչ պատմություն դասավանդենի աշխատակազմը, որ Արցախը նախ եփեք հայաթափված չի եղել Սարաջի, եւ վարչապետ Շուշին առաջի դեպքն է, եւ երկրորդ մի քիչ sense մի բան խոստովանենք, որ եթե մենք խոսում ենք սահմաններից, ապա պետք է հարց տալ մեր վարչապետին, թե ինչ ինքը փակեց այդ քարտեզագրության ինստիտուտը, ինչի որոշ արխիվներ վերացրեց, ինչի ընդհանրապես ինքը առաջնորդվում է այն քարտեզներով, որոնք պարտադրում ադրբեջանական կողմը, որտեվ այս ուղղությամբ, եթե որ չկան արխիվներ, եթե չկան այդ քարտեզագրության ինստիտուտներ, ապա միակ արխիվը այս ուղղությամբ ուզեն չուզեն գտնվում է Մոսկվայում, որտեղ Մոսկվան ի տարբերություն Երևանին, այսինքն
Pașiniană ca Erevanin, încă ce vor și ce aseți ai care vor aguin pasta tătăre. E am buc ce ca dastrain, am buc ce ai pasta tătă în baza, ai să vă duceam ca ni vor voi nătnere gâtnă vom în Moscova mer, e sahmană care vei către mie, țavuc sărti. Nu nicul Pașiniană mega vor duceam, Moscova e cartezneru. Voi știți Moscova ne uzum mai pes. Ai pasta pe, varza pe Erevanul, ai cartezneru, ai levers ca. Hai să-i dăm și paimana, paciara. Bakfun, chitec, bakfun merge pe chebolini. Orte, Irian, bakfit, cartezner, hanel, Irian, zernă, tu cinele, orte, că parzi, vor, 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 այդ իրեն գործակիցը որոտանում է նստած, շուրնուխում է նստած, սև լճերում է նստած, այսինքն մենք անթադ երասխը խոսում ենք, որովհետև Նախիջևանը ուզում են կապեն Ադրբեջանի հետ և կապեն Հայաստանի տարածքով, անթադ Զանգեզուրի միջանցք ասելով, մենք արդեն դիտարկում ենք, ես անձամբ նկարել եմ երեք ճանապարհ, որոնցից մեկը նաև այդ լանջանիստը կամ ավելի շուտ գիտեք ուրեմն Վարդենյանց Լեռնանցկով կարող են գալ միջև Գնիշիկ, միջև Խաչիկ գյուղ, նոր ճանապարհ է, 9 մետրանոց հաստ ճանապարհ է սարքում այս մարդը, գաղտնի, հովիվներին այնտեղ չեն թողում, որոնք մեզ են հենց ինֆորմացիան ասել են, ինչպես նաև Սև լճել գալը, էլի նորից հովիվներ, այսինքն մարդկանց տեղահանում են հատուկ, որպեսի նույն այդ հովիվները չգնան, չտեսնեն, թե ինչքան է թշնամին առաջ եկել։ Բայց մենք լուրջ բաների մասին ենք խոսում, քարտեզների, փաստաթղթերի, միջազգային ճանաչման, իսկ այս մարդիկ ուժի միջոցով և խաբելու միջոցով առաջ են գալու մեր երկիրը մասնատում են։ Դուք, պարոն Մովսիսյան, պատմության մեջ նման օրինակներ կարող եք մեջ բերել։ Գիտեք, պատմության մեջ ընդհանրապես եղել են դեպքեր, եւ որ դավաճանական կարարությունը, թշնամական կարարությունը եկել է ժողովրդի ուսերին, բայց շատ երկար իրանք չեն գոյատևել, ցանկացած այսպիսի իրավիճակ ինչ-որ տեղ ունեցավ, թե 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, թե վերջերս, միշտ ժողովրդական մեծ ապստամբություններ էին ունենում և այդ իշխանությունները միշտ հանձնվում էին։ Բացառությունակ եղել են տես նմանատիպ դեպքեր Լատինական Ամերիկայում և որոնտեղ կարարություն ինչ-որ տարածք է հանձնել, բայց էլի շատ շուտ ժամանակից ինքը հետո կարարությունը հրաժարական է տվել, բայց որ այսենց մնա ու շարունակի տալ, ու առանց պատերազմի, առանց նույնիսկ իր գոնե իմիտացիայի պատ, բայց գիտեք ինչն է հարցը, ճիշտ է, ոչ թե իմիտացիա չէ, ոչ թե իմիտացիա, գիտեք ինչն է հարցը, մարդկանց փաստացի զոհվում են, անում ոչնչի, հիմա այն այդ երասխի դեպքում մենք գնացինք եւ զանգակատանը տեսանք, որ հենց գյուղի մեջտեղում երկու հատ կրակային գոտի են ստեղծել, այսինքն մարդկանց թիրախ են սարքում, բացառայտ։ Իրանց հիմա նոր սահմանազատումը պետք է ցավը կարելի դանշել, եւ որը անցնելու է փաստացի այսօրվա սահմանից շատ խորը, համարյա միջև 5-ից 10 կիլոմետր խորության վրա, այսինքն ստեղծում են նոր սահմանագիծ, եթե ձեր մտավախությունը ցավոք չէ դառնա իրականություն, ապա մենք ընդհանրապես կարող ենք մոռանալ Սյունիքի մասին, որտեղ անհասկանալի այդ նոր ճանապարհը, որը բացվում է Խաչիկ գյուղից դեպի Փաստուցի հյուսիս, այդ եթե ինքը բաց ճանապարհ է լինելու, այսինքն տունելային չի, ապա ուրեմն ադրբեջանցիները պետք է աշխարհորեն անվտանգությունը նշանակելու է, որովհետեւ իրանք զորք են մտցնելու, երբ մենք goodbye Սյունիք պիտի ասենք, ինչի goodbye, որովհետեւ մենք հայերս հիմա Հայաստանի իշխանությունը շատ են սիրում դեպի արևմուտք վազել, եթե տունելային է կարելի ասել, որ
Լավ, Սյունիքը կպահպանվի, բայց դա նախ եւ երկրաբանական խնդիր է եւ էկոլոգիական խնդիր է, թե թունելը սենց անցկացնելը դա վերում է որոշ պրոբլեմատիկայի, բայց էլի եթե իրանք թունելները ուզենան անվտանգ սարքեն, էլի իրանք կարողա զորք մասնենք, այսինքն ստացվում է քո երկրի սրտով ինչ որ մի Չէ, ուրվագծվում է Սոտքից գալու են Վարդենյանց լեռնածկով, այսինքն մարտուն այդ տարածքով մտնելու են հետո Վայոց ծով ու միանգամից Նախիջևան։ Կկտրում եմ, կկտրում։ Այսինքն ոչ մի թունելների մասին խոսք չկա։ Դե եթե թունելների մասին չգնում, միայն Սյունիքը չի։ Վայոց ծով, այսինքն պատմական։ Եվ այս Սանգեզուրի միջանցքն էլ կարող է հետաձգվի, քանի որ Պարսկաստանը հստակ ոչ միայն ասաց, նաև հիմա ինքը տարածք է դրել։ Զանգեզուրը էս պատմական Սյունիքի նկատմամբ, որտեղ Զանգեզուր պատմական Սյունիքն է, այսինքն Վայոց ծորի այսօրվա Սյունիքին ան ինքնատարապես Սյունիք է կոչվում։ Զանգեզուրը դա մի քիչ լեռնաշխարհի աշխարհագրական, իսկ ադրբեջանցիները Զանգեզուրը ուզում են ընդհանրապես տարածք տենց կունենաս մոտ նույնիսկ արևմտյան արևելյան։ Այդ իմ Վայոց ծորն ու Սյունիքը այսօրվա երկու մարզերը, այսինքն Հայաստան զրկվելու իր երկու մարզերից, ոչ թե մի Պուճուր ինչ-որ շրջանից Մեղրիկում, ոնց որ մեղադրում են նախկիներին կամ չեմ ինչ, այլ կոնկրետ երկու մարս հայտնվում է այսինքն իրավիճակի մեջ։ Իհարկե պատմության ժամանակ, պատմության ընթացքում տենց հայտարար բան չի եղել։ Այ հիմա պատասխանեցիք իմ հարցին, որովհետև մեր դիտողները մեղադրում են, ասում են, չես թողնում մինչև վերջ խոսեն, բայց անհնար է նման դիտելիքները 20 րոպեում, 40 րոպեում հաղորդել մարդկանց, դրա համար երևի շտապեցնում եմ նաև, կներեք, եթե շտապեցնում եմ, շնորհակալություն ձեզ, որ եկաք, վերջի հարցը, արդեն ոչ թե ոչ որպես պատմաբան, այլ որպես լրագրող, Անով Սիսյան, այն ինչ որ ես անում եմ, անընդհատ քննադատվում է, ներքին հանդում ասացի, որ գրավել են, Շիկաղողի արգելոցն են վերցրել, երբ որ Ալիևը եկավ սոսին գրկեց, ասացի, որ այդ սոսին մեր տարածքում է, մեկ կադաստրով ունենք, և սոսին նույնիսկ համարակալված է, նույնը Ուխտասարի, Սև լճերի, Իշխանասարի, և շարունակական ինչ ցուցադրում ենք, նույնիսկ նույն լրագրողական թիմից մարդիկ կան, որ քննադատում են. Ուզում եմ ձեր կարծիքը, ինչ են այդպես անում, ինչի իրենք չեն ցուցադրում ճիշտը և ինչի իրենք հարցակվում են կոլեգայի վրա, երբ որ լավ, շատ լավ հասկանում են, որ դա ոչ մի կապ չունի քո, ասենք, դիրքորոշման, այսինքն դու ոչ թշնամու համար ես աշխատում, այլ քո հայրենիքի համար ես աշխատում։ Երեք ստեղ եկ մի քանի պատճառ կա, ցավալի է մի պատճառից մեկը նախանձը։ Հա, սովորական։ Մեկը։ Երկրորդ պատճառը այն է, որ մենք, քանի որ լրագրողական թիմը ձևորվել էր Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ժամանակ, և որ անվտանգության խնդիրն է իրոք լուծելին և իրոք ցանկացած նկարահանում վերահսկելի էր, և այս ոչ թե ցենզուրային լուրջ, թե ասում են, այն ինչ ցենզուրը կա ռուջ ուժեղ է, բայց անվտանգության այս տեսակետից սահմանային ինչ-որ բաներ չէին նկարահանվում, որտեվ կարող է դա հայտնվել ինչ-որ երրորդ մարդու ձեռքով, և բնականաբար ցանկալի չէր, բայց այսօրվա պայմաններում նույնիսկ պետք է բարձրաձայնել, որտեղ անհասկանալի ինչու նա ձեզ կամ ուրիշ լրագրողին, ճանաչված լրագրողին չեն թողնում, բայց ասենք ինչ-որ բլոգեր, ինչ-որ մի անհասկանալի քաղաքացիությամբ ինչ-որ անձանց թողնում է նկարանել ամենակարևոր տեղերը ու վայրերը, դուք լրագրողներ, այսինքն մենք ժամանակին որպես լրագրող բարձրաձայնում էին խնդիրներից, որպեսզի լուծում գտնեին, որպեսզի կանխենք, այսօրվա դրությամբ շատ քիչ մարդ է մնացել, ովքեր իրոք ուզում է կանխի, և ավելի շատ մարդ է, որ ուզում է սենսացիա, մեր լրագրությունն էլ է փոխվել, ցավոք սրտի այս 5 տարվա միջև էլ էր արդեն կամաց-կամաց ինք հայլասերվում, իսկ այսօրվա այդ դրությամբ 5 տարվա մեջ մենք չենք տեսնում այն իրոք ուսումնասիրող, խնդիր բարձրացող լրատվության, և դրա համար ինչի են փորձում այս մեղադրել ձեզ ինչ-որ տես բաների, որտեղ նախ առաջին նախանձ, երկրորդը լրագրողական ամբողջ էթիկայի փոփոխություն, ամբողջ լրագրողական այս անվտանգության խնդիրների, փաստացի այդ
Ճիշտ ներկայացնող փոփոխություն։ Մենք ռազմական դերագրող ենք, անուններ չնշեմ։ Դուք էլ շատ լավ գիտեք ռազմական լրագրությունից եւ ինքներդ զինվորական եք եղել։ Ոնց կարելի է այդ դեպքում ուրիշ լրագրողին ասել ինքը ռազմական տգիտություն է անում, երբ որ խրամատը ոչ մի բանով կողարկված չէ, երբ որ այդ խրամատը հենց ճանապարհին է։ Պատասխան ես կտամ, ես մի քանի օր առաջ հանդիպեց ինտերնետում մի հետաքրքիր բան, որ մի հատ Գոր Ամատունի անունով ինչ-որ ռազմական փորձագետ էր, ինչ-որ, ես չգիտեմ, համիդպս մի քանի նույնիսկ լրագրողներ պնդում են, որ փաստացի մարդը ոչ իր իսկական անունով է բանանում և որպես ռազմական փորձագետ նույնիսկ եթերներ էր մտնում, պարզվում որ ինքը ընդհանրապես ուրիշ մարդ է։ Գիտեք, այս ուղղությամբ ես ռազմական փորձագետը այսօր Հայաստանում բարդակետ է հեկատվական և այս ուղղությամբ դիտում են հազարավորները, իսկ մեզ պրոֆեսիոնալ լրագրողներին Նայց ով այն անչ հասկրուտ կա անում, ոնց անում, ինչ համար են անում, դրա համար, Նայնա ջան, ձեր գործը կարևոր է և դուք պետք է շարունակեք ձեր գործը, ոնց որ դուք անում եք, իսկ ինչ վերաբերում է քննադատությունների, ասի, առաջի պատճառը և երկրորդը, մեր մոտ փոխվել է մեր լրարողական դաշտը, փոխվել է, գիտեք, մենք փորձում ենք, գիտեք, մենք երկուսով դայմեր տարիքի ենք, բացի ասաները, մենք բոլորս խորհրդային միության, որպես երեխեքին, մենք ինչ-որ, մենք ունենք մեր էթիկայի, մեր բարոյական նորմերի, ինչ-որ մի ցուցանիշ, մենք մեծացել ենք մի ուրիշ ձևով, իրանք այսօրվա սերունդները ուրիշ ձևով են, եթե մեր մոտ կան ռաստին այս բարոյականություն խնդիր, պատիվ կամ բանի, մենք չենք գնում վաճարքի հայրենիքի, իսկ եթե այսօրվա դրությամբ նայելով առաջի դեպքերին մարդիկ զգում են, որ կարելի է վաճառել ու վաճառում են, դառնում են փորձագետ, ինչ-որ ինչ-որ մեկի բարեկամ են, այդ դրանից է այսինքն ցարելու։ Դրա համար որ դկարանում եկեք ինչն է հարցը, վիդեոներով այսօրվա դուր ես տեսել եմ, չեմ ուզում ասեմ, որ կազմակերպությունը չոր բաներ է տեղադրում, բանում, վիդեոները տարածում, այնտեղ շատ հեշտությամբ կարելի է նայել, որ սարերով, որ բաներով, որ գետերով, որ ձեր գաղտնությունը ուր մնաց, որ դու գովազդ եք տեղադրում, գովազդը միացնում եք Facebook-ով, նույնիսկ ադրբեջանցին կարա նայել, այդ ձեր գաղտնությունը, ձեր իմաստը սարքելու այդ պաշտպանական կառույցների ո՞րն է։ Ցավալին այն է, որ ժխտում են իրականություն, որ թշնամին եկել է առաջ և օկուպացրել է Հայաստանի սուվերեն տարածքը, հետո հանգում ենք ջերմուկի դեպքերը, նույն ներքին հանդի և կորցնում ենք արդեն հազարավորներից ամեն անգամ նորից հարյուրներով հայորդիներ։ Շնորհակալություն, պարոն Ովսիսյան, որ եկաք և հուսամ նորից կհանդիպենք։ Ստեսություն։ Ստեսություն։